Փոքրիկներից յուրաքանչյուրը ծկտում է ուժերի ներածին չափով հանդես գալ մրցույթում մրցանակային տարբեր մարզաձևերում առավելագույն արդյունքներ բերելու իր թիմին։ Արդեն 3-րդ տարին անընդմեջ նախատպրոցական կրթական հաստատությունների միջև անցկացվող մրցույթը մեծ ոգևորություն է առաջացնում հատկապես մասնակիցների մեջ։ Գյումրիում գործող 24 նախակրթարանից այս տարի սակայն մրցույթին մասնակցելու հայտեր ներկայացրել միայն 8-ը։ Ինչու 8-ը, որովհետև այդ 8 նախատպրոցական ուսումնական հաստատություններն են կարողացել 10 հոկանոց ուրեմն թիմեր ձևավորել, որոնք ուրեմն տվյալ մարզաձևերին 5 մրցանակային մարզաձևեր կա, որ կարողանան մասնակցել։ Նախորդ տարվանից մարզական այս մրցույթն իր հովանու ներքո վերցրեց երկրի ղեկավարը։ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար անցկացվող լավագույն նախատպրոցական հաստատության մրցույթում 2015 թվականին հաղթող էր ճանաչվել Ախուրյանի Ծիածան թիմը։ 3 փուլով անցկացվող մարզական ստուգատեսի տարածաշրջանային փուլներ այսօր։ Արդեն հետևում են մնացել Արտիկի տարածաշրջանի, Անի, Ախուրյանի, Աշոսկի Ամասիայի տարածաշրջանային մրցումները։ Տարածաշրջանային մրցումներում հաղթող ճանաչված թիմերը իրավունք կստանան հունիսի 1-ին երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը մասնակցելու մարզային առաջնությանը։ Այո, այս անգամ զգացվում է ավելի լավ են կազմակերպել։ Նախորդ տարիներին մի քիչ երևի փորձն էր պակասում։ Այս տարի արդեն լավ են նախապատրաստվել ամեն ինչ, չափի մեջ, օրինական։ Թիմային պայքարում հաղթանակներից բացի նմանատիպ մրցույթները խնդիր ունեն դեռ նախակրթական հաստատություններից սկսած նպաստել մատաղ սերնդի ֆիզիկապես առողջ ու մարզված լինելուն։ Դուք տեսնում եք այստեղ երեխաների ոգևորությունը, երեխաների մեջ սերմանում է նաև թիմային գաղափար, նաև ընկերասիրություն, տարբեր զգացմունքներ առաջացնում։ Այս միջոցառումը մեր անցկացվող բոլոր միջոցառումներից, թող մյուսները չնեղենան, իմ կարծիքով սա ամենալավագույնն է, քանի որ այսօր տեսեք մասնակցում են շուրջ 80 երեխաներ, 80 նախադպրոցական աշակերտների հետ 2-3 ժամ, այս հիանալի ժամանակը ես շատ բարձր եմ գնահատում։ Համայնքային փուլի հաղթող թիմը մասնակցելու է մարզային, ապա հանրապետական փուլին, որի արդյունքում էլ կընտրվի հանրապետության լավագույն նախակրթական հաստատությունը։ Մարինե Տիրպինյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։